անհոր եւ օրդվո եւ հոգուին սրփո ամեն քո խաչդ թոմեզի աբավեն ըլա դեր հիսուս երբ հորը փարկով երևիս լուսավոր ամբերու վրա այնադեն թողամոթով չմնանք մենք քեզի հուսացողներս այլ քո մեծ զորությամբդ ուրախանանք քո աչքումդ բազմած իբրև լույսի որդիներ եւ փրկության ժառանգորդներ օգնե մեզի դեր օգնե մեզի օ մեր փրկիչ աստվածը քո մեծ անունիդ բարավորության համար դեր փրկե մեզ եւ կամե կավե մեր մեղքերը քո սուրբ անունիդ համար սուրբ եւ բատվական խաչիդ հովանին դակ բարսպված եւ խաղության մեջ պահե քեզի աբավինած եւ քեզի հուսացող ժողովուրդդ փրկե մեզ դեսանելի եւ անդեսանելի թշնամիներեն արժանի իրե որ քո հուսյան բարավորենք քեզ հորդ եւ սուրբ ոգինդ միասին այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն Փարելույս Փարիարավոտ սիրելի հայորդիներ հարգելի քույրերեր եղբայրներ ողջունենք ձեզ Երևանեն Դեր Հիսուս Քրիստոս եւ Լիբանանի Հայաստանից արաքելական եկեղեցած եղբայրության հոգևոր ամբիոնին անուններով Եվ փարկուդանք այս արավոտյան եւ գսենք փարկես դեր այն ամեն բանին համար որ մեզի բարգեւեցիր Խաղ կունդալով մեզ եւ այս արավոտյան արթնալով խաղության մեջ արևաշող արշալույսը վայլելով այո դեր գյանքը դժվար է նեղություններով դարաբանքներով լի է բայց առաջին ժամերենը սկսյալ թեպի երգինք գնայինք եւ քո ողորմությունդ կհայցենք մեզի հետ եղիր մեզի առաջնորդե Եվ բոլոր չարմադածումները եւ խորհուրդները վանեմ եմ սրդերում մեջ են։ Փարգությունը, նեղությունը, չղայնությունը հերացուր մեզ մե։ Եվ քո խաղաղությունը սուրբ օգուն միշտ մեր ներսիցին լա։ Այսօր մենք դերցեն ներյալ խորակրով հատվածը։ Աստված մեր գողքին է նեղության ադեն։ Հագոբ մինակ մնաց ու մարդը կոդեմար դեր անոր հետ մինչև արշալույս ծննդոց 32:24 Հագոբ վախի մեջ էր ամեն ժամանակի ավելի ճիշտ այս բահուս երբ անգը պատրաստվեր հանդիպելու իր եղբոր Եսավին պետք ուներ զորակցության պետք ուներ մարդիկ դեսնելու իր շուրջը պետք ուներ դեսնելու իր զավակները իր ձարաներն ու իր մարդիկը իր գողքին Բայց դարօրինակ ճիշտ այն բահուն, երբ ին գարիկ ուներ իր նմաններուն առանցին ցկվեցավ եւ բնակիրը գսե Հագոբ մինակ մնաց Բայց հրաշալին այն է որ ճիշտ այն բահուն երբ Հագոբ առանցին ցկվեցավ ահա ճիշտ այն բահուն էր որ Աստված մարդու գերբարանքով հայտնվեցավ անոր Նեղության դեմ մարդիկ մեզ գրնան լքել, նույնիսկ հարազատներ, իսկ Աստված ճիշտ հակառակը արավելևս իր ներգայությունը զգալի դարձնե։ Մեզ մե որու հետ չէ պատահած, որ երբ նեղության հանդիպինք, մինակ ցկված լանք, եւ նման բարակայի մեզ մե ով ամիջապես չաբրած ազդու քաղցր ու կոդեբնտիչ ներգայությունը, Աստված հավատարիմ է, եւ իր հավատարմությունը գգայանա անոր մեջ, որ ան մեր գողքին գգանքնի ճիշտ այն բաղուն, երբ իր գարիքը ունինք։ Թե գուզ մենք չսկանք ազդո ներգայությունը, բայց պետք է հավատանք, որ ներգա է եմ մեր գողքին է շարունակելի։ Այսօրը մեր սովիկ թասերվյան է սիրեներ։ Աստված գրնաթույլ դալ, որ մարդիկ մեզ լքեն, նեղության ադեն, որպեսի սորվեցնե մեզի իր մեզատ ուրիշին չվստահիլ։
վստահ որ հիմա որ լսեցիր այս հատվածը, սիրելի քույրս եւ եղբայրս, դերես նույն իրավիճակի մեջն ես, բայց այսօր Աստված գսե, ես քեզի հետ եմ, մի վհադիր, մի հուսադիր, մի դակնավիր, մեր աղոտն է որ բոլորսալ մեր ավատքի մեջ հաստատ մնանք, թեգուզ նեղ վիճակի մատնված լինանք եւ միշտ դեպի երկինք նայենք աղոտկով իր միջամտությունը խնդրենք, աղոթենք բոլոր հիվանդներուն համար, սիրեներ, մանավանդ աղոթենք բոլոր անոնց համար, որոնք լիպանան են, սուրյայեն, մեկնած են արդերգիր, օդարության, Հայաստան, Ավստրալիա, Կանադա, Դանիմարկ, Շվեյցարիա, Գերմանիա եւ այս մեր սիրելի հավատացյալ եղբայրները եւ քույրերը շատ դժվարություններ ունեն, բնակարանային հարցեր, ծախսի հարցեր, անգործության հարցեր եւ այս բոլոր անշուշտ նեղություններ են, ջնշումներ են, աղոթենք որ Աստված բոլորինալ հանգիստ պայմանները ստեղծեր օդարության մեջ եւ գարնան իրենց արժանավադիվ գյանքը ապրիլ, արժանավադիվ քաղաքացի սկալ եւ ուրախ լալ իրենց գյանքի օրերի մեջ։ Ձեզ գմախտենք բարի եւ խաղաղ անփորձանք օր սիրներ, դերը մեզի հետ է, դերը մեզի հետ է, դերը մեզի հետ է։